Ես չպետք է բաց թողնեմ հրոյի ձեռքը։ Ինձ ուշ տուր, որ միջև վերջ գնեմ, որովհետև հաղթում է նա, ով հավատում ա ու գնում ա մինչև վերջ։ Օգնիր, որ հաղթահարեմ իմ բոլոր վախերը, բոլոր կասկածները։ Խնդրում եմ, ինձ մենակ մի թող։ Արկո, արդեն ասացի, որ գնում ենք երկրից։ Գրիգը առանձնապես ընտանեկան բիզնեսով չի զբաղվում։ Ինձ այստեղ մարդ ա պետք, որը գործից բան ա հասկանում և կկարողանա ղեկավարել իմ բացակայության ընթացքում այս ամեն ինչը։ Գործից հասկացող մարդ, դու ինձ պետք ես, Արկո։ Ինչ կասես։ Թամ, եթե ուզում ես կխոսամ պապայիդ հետ։ Կխոսամ ու կասեմ, որ այդ տղեն ոչ մի բանի հետ կապ չունի, հո չեք բաժանվելու իմ պատճառով։ Չէ, Ռաֆ, չէ։ Խնդրում եմ քեզ, նման բան չանես։ Թամ, բա ինչ ես անելու։ Թողնելու ես այդպես գնաս, հա, այդպես շուտ հանձնվելու ես։ Ռաֆ, դու ուղղակի չես պատկերացնում, որ դրանից հետո ամեն ինչ ավելի վատ կլինի։ Դու չգիտես մերոնց։ Իսկ ինչ պետք ա լինի։ Հրոջան, դու էլ տուն գնա, քեզ էլ ա պետք հանգստանալ։ Գնամ։